Հրամանի Ֆլորիդան հանգում մայիսի 16-ին ժյուրին ընտրելու է տիեզերքի գեղեցկուհուն, այս առթով հյուրընկալելու ենք Միս Արմենիա հիմնադրամի նախագահ գեղեցկուհի Գոհար Հարությունյանին։ Շնորհակալություններ հայրենի։ Ընտրել եք Մոնիկա Գրիգորյանին նաե մասնակցելու։ Ինչ չափանիշներով եք ընտրում գեղեցկուհուն, ինչով պետք է օգտված լինի գեղեցկուհին, որ հետաքրքիր լինի։ Ասեմ, որ համաճարակի հետ պայմանավորված առաջին անգամ Միս տիեզերքը թույլ տվեց, որ մենք առանց ազգային մրցույթի, մենք ազգային մրցույթի տնորեններս առհասարակ ամբողջ աշխարհում առաջադրենք թեկնածու։ Մոնիկայի ընտրությունը պայմանավորված է եղել մի քանի հանգամանքներով։ Առաջինը նա իմ մրցույթի, Միս Աշխարհ Արմենիա մրցույթի վիցե միսն է եղել, հաղթողից հաջորդ, այսինքն։ Երկրորդը նա մասնակցել է Չինաստանում Miss Tourism of the Globe մրցույթի։ Հիմա այդ մրցույթը այդքան կարևոր չի, ինչքան իր փորձը միջազգային մրցույթի։ Նաև, քանի որ մենք պատրաստվում ենք իրեն ուղարկել Վիետնամ Miss Charm մրցույթի, ինքը 1.5 տարի նախապատրաստվել է, այսինքն այն, ինչը որ պետք է լավ ելույթի համար, մանավոր խոսքի զարգացում, անգլերեն լեզու, բեմական կեցվածք, քայլվածք, նաև ֆիթնեսը պարապել էր և համատաբար պատրաստ էր Միս տիեզերքի ներկայանալու։ Բացի դրանից նաև հաշվի եմ առել այն հանգամանքը, որ Մոնիկան առցանց քվեարկության ժամանակ շատ սիրվել էր, այսինքն ես հասկացա, որ հասարակությունը իրեն կսիրի, կընդունի և կսատարի այս գործում։ Դե դրանք էին ընդհանուր նախադրյալները, որով ընտրեցի, միասնյա որոշում էր, բայց հենց առաջին նկարը հրապարակելուց ես հասկացա, որ ճիշտ որոշում եմ կայացրել, չնայած միշտ խուսափում եմ նմանատիպ որոշումներից, երբևիցե ժյուրի կազմում չեմ լինում, և ինձ կարևոր էր, որ մեր հասարակությունը ընդունի իրեն որպես հայաստանյան ներկայացուցիչ։ Իսկ մասնակիցների մեջ դժգոհություններ չառաջացան ընտրության ընթացքում, ինտրիգներ չեղան։ Դե մենք քանի որ մրցույթ չենք ունեցել, ասեմ, որ մեր նախորդ մրցույթի մասնակիցները 19 թվի Միս Աշխարհ Արմենիա մրցույթի և Միս տիեզերք Արմենիա մրցույթի կային աղջիկներ, ովքեր երկու մրցույթին էլ մասնակցել են, նրանք շատ համերաշխ, ինչքանով որ ես գիտեմ, ընկերություն են անում, և Մոնիկայի հետ շատերը մոտիկ են ընկերություն անում, և այս ընթացքում նախապատրաստական իրենցից ոմանք նաև օգնում են, որպեսզի Մոնիկան, ասենք, հաղթահարի այդ ինտերվյուի փուլը, ունենք մեր Միս Աշխարհ Արմենիայի Նոր Զելանդիայի ներկայացուցիչով, որ Նյու Յորքից այստեղ խորհուրդներ է տալիս, ինքը ավելի խորքային ուսումնասիրել է Միս տիեզերքը, հարցերը, ունենք Նարեի Նորդյանով, որ մեր Միս տաղաններ ավելի կատարելագործում է Մոնիկայի անգլերեն լեզուն, և ուզում ասեմ, որ ոչ թե խանգարում են կամ խոսակցություն եղավ, այլ հակառակը օգնում են։ Դե դրամաբանական է, որ Մոնիկան երկրորդ տեղն է զբաղեցրել, նա ուներ այդ հնարավորությունը մեկնելու։ Մամայությունը էլ է կարեմ Մոնիկայի։ Դե քանի որ Մոնիկայի մայրիկը ֆիզիկապես հեռու է իրենից, և այս ասպարեզում պետք է մի քիչ խելացի լինել, զգուշ լինել, և ես իմ պարտքն եմ համարում մեր աղջիկներին որոշակի մամայական խորհուրդներ տամ, որպեսզի իրենք առհասարակ հասկանան, ինչի համար են ընտրել մոդելային ասպարեզը, գեղեցկության մրցույթները, ինչպես կարելի ինքնուրույն հասնել իրենց երազանքներին, կատարելագործվել, որովհետև շատ անգամ ես առաջին հարցը դա եմ տալիս, ինչու ես եկել մրցույթի մասնակցելու։ Կան աղջիկներ, ովքեր պարզապես ուզում են հասկանան, իրենք շանսեր ունեն, չունեն, կան աղջիկներ, ովքեր գալիս են, որ իրենց տեսնեն, միգուցե նաև գան ձեռքը խնդրելու, պատասխանում են շատ անկեղծ, կան աղջիկներ, ովքեր որ հասկանում են միջազգային մրցույթների արժեքը, ուզում են ճանապարհորդեն, կատարելագործվեն, և դա շատ ողջունելի է, որ իրենք արդեն հասկանալով գան։ Դրա համար կան նաև
մի փոքր մտավախություններ, որ երբ որ աղջիկները գալիս են մասնակցելու, իրենք ավելի շատ են ուշադրության կենտրոնում մնում, պետք է ուղղակի կարևորեն իրենց արժե համակարգը եւ հստակ իմանան ոնց են շարժվում առաջ եւ ինչպես են այդ ուշադրության կենտրոնում լինելը չի վնասում իրենց։ Ինչպես եք պատրաստվում մրցույթին։ Դե ինչպես ասացի, նույն բաները, ինչ որ կրիտերիաները, որը որ մեզ պետք է, դա բանավոր խոսքն է։ Իդեպ դա համար առաջին գործոնն է հաղթելու համար։ Ասում եմ բոլորին, բանավոր խոսքի զարգացումը անգլերեն լեզվով անդադար պետք է գրել, խոսել, գրել, կարողանալ գեղեցիկ շարադրել միտքը անգլերեն լեզվով, եւ մենք անդադար ստանում ենք տեսահոլովակների պատվերներ ընդեղից, պետք է արտահայտվել, ասել ինչ ես մտածում այս հարցի շուրջ, այն հարցի շուրջ, ինչպես ես քեզ նկարագրում, որտեղ ես քեզ տեսնում 5 տարի հետո, մի հատ նամակ գրի մայրիկի, տեսնենք ինչքան հուզականություն կա քո մեջ, այսինքն իրենք ասենց խորքից փորձում են հասկանան, արդյոք այդ աղջիկը, այդ ներկայացուցիչը կարող է գրել թագը թե ոչ։ Երկրորդը, բնականաբար, լողազգեստի փուլի համար աշխատում ենք ունենալ ֆիտնես կառուցվածք, որի մասով մենք ընդհանրապես ես արդեն չեմ մտածում, որտեղ Մոնիկան հասել է իր կատարյալ տեսքին։ Երրորդը դա անգլերեն լեզվին է, ամեն դեպքում պետք է կատարելագործենք, եւ քայլվածքն է, դեֆիլեն։ Նաեւ տեսանյութներն ենք պատրաստում, ճամպրուկն ենք հավաքում, առցանց այդ Նյու Յորքում մասնագետ ունենք, ով որ անում է ինտերվյու քոչինգ, շատ լավ մասնագետ է, եւ նաեւ Ֆիլիպիններից ունենք մեկին, ով որ առցանց այդ դեֆիլեի դասընթացներն է անում, եւ այստեղ ունենք մասնագետ, որ ֆիզիկապես ներկա լինի նաեւ։ Բնականաբար տարազն ենք ստեղծում, Տերյան մշակութային կենտրոնը մեզ այս տարի հովանավորում է մեր տարազի կերպարը, այդպես։ Արցախի տարազով եք հանդիպալու, ինչով է պայմանավորված հենց Արցախի, դա ինչ որ տարումով քաղաքական ինչ որ գոչ է։ Դա եղավ Լիլիթ Մելիքյանի գաղափարը, որ լինի Արցախի տարազը, դե իհարկե մենք ունենք ցավոտ կողմ, մենք այդ միստի եզերքի հարթակ օգտագործում ենք մեր շահերը պաշտպանելու համար, եւ եթե այդ տեքստից, այսինքն ամբողջ քայլելու ժամանակ պետք է նկարագրեն, հաղորդավար նկարագրի, թե ինչպիսի կերպար է սա, ինչ տարազ է, ինչ է ներկայացնում։ Ես չգիտեմ առայժմ Լիլիթը ինչ տեքստ կգրի, կթարգմանեն, եւ չգիտեմ որ մասը կթողեն։ Մի փոքր իհարկե հնարավոր է ոչ թե քաղաքականություն, այլ պարզապես ասենք, որ Արցախը մերն է, մենք ունենք տարածք, եւ հենց կոնկրետ Շուշիի տարազն է դալինելու, որը մեր ձեռքից վերցրել են, նման ուղերձ լինելու է։ Այս ընթացքում ձեր մրցակիցների կողմից ինտրիգներ եղան։ Ես մրցակից չունեմ։ Չունեմ, քանի որ ես գիտեմ, որ պետք է ուղղակի կենտրոնանալ քո աշխատանքի վրա։ Ես անդադար փորձում եմ կատարելագործել։ Առաջին մրցույթի աղմուկից հետո հաշվեմ առել բոլոր բողոքները, որովհետև հավատում եմ, երբ որ հասարակությունը համընդհանուր ինչ-որ մի բան է ասում, ես չեմ ասի, որ չարախոսում են, ես կփորձեմ հասկանալ, ինչու է ժողովուրդը դժգոհ, եւ կփորձեմ շտկել, այդպես էլ արել եմ։ Եղել է աղմուկ, չեն հավանել մի բան շոու ծրագրից, մի բան ասենք մասնակցի պատրաստվածությունից, շտկել եմ ժամանակի ընթացքում, եւ այսօր ունենք, արդեն երրորդ տարին է ունենք բավականին դրական արձագանք։ Նաեւ չունեմ մրցակից, որովհետեւ միս տիեզերքը եւ միս աշխարը ունեն միայն մի արտոնագիր, որը ընձեռնել են այդ պարտականությունը երկիրը ներկայացնելու, ընձեռնել են ինձ, եւ ես իմ մրցակիցներին, ընդհանրապես մրցակից ասածով, նմանատիպ կազմակերպություններին, ովքեր գեղեցկության մրցույթներ են կազմակերպում, ընդհակառակը շատ եմ ուրախանում, որ իրենք կան, ես ուզում եմ, որ աղջիկները գնան, այնտեղ էլ փորձ ձեռք բերեն, միս Երևան, միս Հայաստան, որովհետեւ գիտեք, մեզ մոտ շատ բարդ մրցույթ է միս տիեզերքը, եւ ուղակի գալ եւ մտնել միս տիեզերք, դա սխալ է։ Դա ոնց որ ես միշտ համատում եմ կրթական ոլորտի հետ, ոնց որ դա դոկտորական պաշտպանելն է։ Այսինքն դեմ չեմ, որ գնան աղջիկները դպրոց, համալսարան, մագիստրատուրա, եւ հետո գան մեր մոտ,
կարելի է բազմաթիվ մրցույթների մասնակցել, կարելի է բազմաթիվ միջազգային մրցույթների գնալ։ Միստ եզերք գնում են արդեն մեծ փորձով աղջիկները եւ ինձ ավելի հեշտ կլինի, որ բոլոր կազմակերպությունները գործեն, գոյություն ունենան, մոդելային գործակալություններ լինեն, աղջիկները ավելի վստահ լինեն, բոլորը անկաշկանդ լինեն, ընդհանուր այդ ոլորտը զարգանա։ Ես երբևիցե չեմ մտածել, որ լինեմ մենակ ես եւ միայն իմ կազմակերպությունը, որտեւ ես չեմ կարող անել ամբողջ գործի ծավալը։ Ծախսերը շատ են։ Բացի ծախսերը, ինքը ծավալուն է, այսինքն կան շատ-շատ լավ միջազգային մրցույթներ, որտեղ ես չեմ կարող մտնել, որտեղ աշխատանքը շատ մեծ է արդեն իսկ այս երկու մրցույթներում։ Բայց կան մարդիկ, ովքեր շատ լուրջ զբաղվում են, այսինքն չունեն ազգային մրցույթ, բայց իրենք աղջիկներին պատրաստում են, ուղարկում են այդ մրցույթներին։ Կցանկանայի ավելի համերաշխ լիներ այս մթնոլորտը, միայն նեղվում եմ, որ չարախոսություններ են անում, սուտ բաներ են ասում, ամեն տարի լսում եմ, որ ինձ լիցենզիայից զրկել են, բայց դա իրականության չի համապատասխանում։ Եթե զրկեն, առաջինը ես կասեմ եւ միգուցե եւ ուրախանամ, որ այս բեռից ազատվում եմ, բայց միշտ կոմից էլ ինքս չեմ հրաժարվի։ Դե որտեղ կա գեղեցկություն, այնտեղ անպայման պետք է լինի չարախոսություն, որովհետեւ միշտ էլ նախանձում են գեղեցկությունը, միշտ էլ նախանձում են հատկապես մեզ մոտ, որ մի մարդը ավելի առաջ է գնում, սկսում են հակառակ գործել, չէ՞։ Ես առաջին տարին այդպես էի մտածում, բայց հետո որ սկսեցի շփվել այլ երկրների ազգային մրցույթների տնօրենների հետ, հասկացա, որ այս խնդիրները ամբողջ աշխարհում են, եւ հատկապես առաջին 3 տարիների ընթացքում ինձ պատմում էին եւ թվարկում էին, ինչ է կատարվում այն ամենը, ինչի մեջով ես անցել եմ։ Եվ իսկապես հիմա եկել եմ այնպիսի իրավիճակի, որ ինձ այլևս ոչինչ չի վախացնում, ես ունեմ պատմություն լավ աշխատանքի, իմ աղջիկները սիրված են, հարգված են, մենք արդեն այսպես արմատներ թողեցինք այս բնագավառում։ Պատերազմի ընթացքում ինչ-որ գործունեություն ծավալեց։ Բնականաբար ոչ։ Ես անգամ չէի մտածում, որ մենք կարող ենք վերականգնվել եւ շարունակել։ Դա ես մտածում եի ամեն ինչ կորած է, մենք այլևս մեր երկիրը չենք կարողանալու ներկայացնել, բայց շատ արագ հավաքվեցինք, որոշեցինք, որ պետք է մեր դրոշը ծածանենք, մեր մասին խոսենք, այդ ծնկի իջած վիճակից կանգնենք եւ ասենք, մենք կանգնում ենք, կայուն ենք, պայքարելու ենք, շարունակել ենք պայքարել։ Այսօր մտավորականները, մշակույթի գործիչները քաղաքականացված են, ձեզ չենք տեսնում այդ ասպարեզում, ինչո՞ւ։ Բնականաբար ես էլ էի պատերազմի օրերին, հետ պատերազմական շրջանում շատ ակտիվ էի, շատ հուզված էի, ինչ-որ մտածում էի, գրում էի, հետո ջնջում էի, կարծում եմ, որ յուրաքանչյուրը պետք է իր գործով զբաղվի, մենք չգիտենք ով լինի ղեկավարության, ինչ է լինելու, կարծում եմ, որ այս փուլում բոլորը պետք է ուղղակի իրենց գործ անեն, շատ աշխատեն եւ չսպասեն, որ ինչ-որ մի բան է փոխվելու։ Յուրաքանչյուր մարդ կարող է ամեն բան փոխել իր աշխատանքով։ Եվ դրա համար կոչ եմ անում այս հեռախոսներից դուրս գալ, մտքերը արտահայտում եմ բոլորը, բայց պետք է աշխատել, որպեսզի կարողանանք մեր երկիրը հանել ճգնաժամից։ Եվ կարծում եմ, որ կարող էր ամեն բան շատ ավելի վատ լինել տնտեսական առումով, ուրախ եմ, որ փոքր շարժ եմ տեսնում արդեն դեպի լավը։ Շնորհակալություն։ Ես լեմ շնորհակալ համար մեր հյուրներ Միս Արմենիա հիմնադրամի նախագահ Գեղեցկուհի Գոհար Հարությունյանին։